Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Մայրաքաղաքի Արցախի փողոցում 3 տեղի ունեցած ողբերգական ավտովթարը հերթական անգամ հիշեցրեց մայրաքաղաքի երթևեկությունում ստեղծված բարդ կացությունը։ Ընդ որում վիճակը արդեն անհապաղ լուծումներ է պահանջում, միանգամից մի քանի ուղղություններով։ Այսօր կփորձենք ծանոթանալ մայրաքաղաքի կատարած աշխատանքի, կատարվող աշխատանքի հետ, թե ինչ ուղություններով է մայրաքաղաքի պատասխանատուները մտածում այս ուղությամբ։ Իմ զրուցակիցները Հենրիկ Նավասարդյանը ներկայացնեմ, տրանսպորտի վարչության պետ, բարև ձեզ, Արտաշես Արաքելյանը Երևանի քաղաքապետի խորհրդական և Ալբերտ Գևորգյանը Երևանի քաղաքապետի խորհրդական, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզանից ով կներկայացնի տեղի ունեցածի օբյեկտիվ գնահատականը։ Պարոն Նավասարդյանը։ Նախ թույլ իմ կողմից և քաղաքապետարանի աշխատակիցների կողմից խորհրդակցություն հայտնել երկուա ողբերգական դեպքի առիթով զոհվածների հարազատներին և նրանց մտերիմներին։ Իրոք ցավալի դեպք տեղ ունեցավ ողբերգական, որի ընթացքում զոհվեց 4 քաղաքացի և թվով 9 քաղաքացիներ տարբեր վնասվածներով տեղափոխվեցին հիվանդանոցներում և այսօրվա վիճակով գտնվում են բժիշկների հսկողության տակ, նրանց ճանկին առայժմ վտանգ չի սպառնում։ Կայուն է վիճակներն արդեն։ Ինչպես։ Կայուն է վիճակները։ Այո, առողջական է և ճանկներին վտանգ չի սպառնում։ Ցավալին այն է, որ դեպքը տեղի է ունեցել և տեղի ունեցել Արցախ փողոցի վրա, Նժդեհի փողոցից մինչև Էրեբունի փողոցի ընկած միջակայքում։ Արդյունքների մասին ըս երևույթին պատճառները և այն հետևանքները, որ տեղի ունեցել, դա ճանապարհային ոստիկանության միջոցով և հետաքննչական մարմինների միջոցով ուսումնասիրվում է, արդյունքները վերջնական մեղավորը ով է և ինչն է եղել պատճառը վթարի կպարզաբանվի։ Հասկանալի է, ասում են արագ են եղել, մի խոսքով այդպիսի վթարներ Երևանում էլի են եղել, ուղղակի սա հետևանքը շատ ծանր էր և ողբերգական։ Եթե բախվող մեքենաներից մեկը, երթուղայինը, որը քաղաքացիներ է տեղափոխում, չլիներ գազով աշխատող տրանսպորտ, այլ լիներ ավտոբուս, մենք կարողանայինք հուսափել այս… Ասում ձեզ, որ վթարի պատճառը ոչ մի առնչություն չունի գազով կամ բենզինով կամ դիզելային վարելույթով աշխատող ավտոմեքենայի տեսակի հետ, մատնիշի հետ, որտև վթարը ոչ թե կախված է եղել և հետևանքը, ոչ թե պատճառը եղել է գազը կամ մակնիշը ավտոմեքենայը, այլ ճանապարհատրանսպորտային պատահարը տեղի ունեցել, որի ընթացքում Մերսեդես մակնիշի և գազել մակնիշի ավտոմեքենաները բախվել են իրար, որի պատճառով ըստ հավանականության, ստանախնական ես ականատես եմ եղել և իմ կարծիքն եմ հայտնում, Մերսեդես ավտոմեքենայի հարվածը տեղի ունեցել անմիջապես Մերսեդես ավտոմեքենայի բենզաբակի հատվածում, որից ըստ երևույթին բենզաբակի բենզինի արտահոսքը տեղի ունեցել և անմիջապես բռնկումը տեղի ունեցել Մերսեդեսի և գազելի առաջամասում։ Մենք բոլորս գիտենք, որ գազելների վրա գազաբալոնները տեղադրված են ավտոմեքենայի հետին մասում և այդ մասը ամբողջությամբ գրեթե անվտանգ էր և գազաբալոնների հետ ոչ մի առնչություն չունի և գազի հետ առնչություն չունի։ Շնորհակալություն։ Պարոն Գևորգյան, ձեզ եմ ուզում հարցնել, դուք տրանսպորտի պատասխանատու եք որպես խորհրդական։ Այո։ Դուք էլ։ Այո։ Երկու խորհրդական միանգամից։ Գործն է շատ այդ, դա է։ Այո, այո, այո։ Լուրջ բարեփոխումներ է սպասվում տրանսպորտում, այդ իսկ պատճառով։ Լավ, թողեք ես այստեղից շարունակեմ։ Այսինքն դուք դեմ չեք, որ գազելներով սպասարկվի մայրաքաղաքը։ Չէ, մենք դրա։ Սա ինչպիսի խնդիր է ձեր առջև դրված։ Ուրեմն, մեր առջև խնդիր է դրված, որ վարտադիր հիմա մշակում է Երևան քաղաքի երթուղային ցանցը, այդ մասին իմ գոլեգան կասի, և
Planavoruma vor Yerevan khagak ete esor spasarkuma 2800 mikroavtobusnerov. Planavoruma vor arnavaza 1200 mikroavtobus petka kerchati, vor petka pokharenvi avtobusnerov. Michin yev mets metutsyan avtobusnerov. Yev et ughutsyan taruma lurj ashghatankner, shutov onts vor asats chem asum vaghe kam misor, bas mi kani ames eto et artsunkner Yerevan. Irok mikroavtobusneri khanaka mer Yerevan khagakum Esor șata, e esor bați din anii vor microautobusnele, nu e mici marzaini mecanicele, autotransport din Aharul Sunul Spasar Kuma, Yerevan Khagaki Varchakan. Yerevan Khagaki Varchakan Taratsko vor identifica turinele instrument, motor apes amenor, partadir veți avea microautobus amatno, mici marzeriți. E haur carasun mec autobus, de fapt, chiar să-i cana. E te mie în aci câte sați au dat, apa, ești tu vaine, ai ca în șad, ești tu vaine un enale. Այսպեսի քաղաքում արդեն իսկ ենթադրում է վտանգավոր իրավիճակ։ Ես կարող եմ այսպես ասել, որ այսօր այդ մեքենաքանակը դեռ որ մեքենաների քանակը շատ է, բայց ազգաբնակցությանը սպասարկելու համար անհրաժեշտ է։ Բայց ցանկալի է, որ անպայման մեծ ավտոբուսներով սպասարկել։ Դեռ անցյալում մեր կոմունիստների ժամանակ միայն ավտոբուսներով էր հիմնականում սպասարկում։ Հիմա եթե մենք բերենք մեկ ավտոբուս, կփոխարինի երկու միկրոավտոբուսի։ Այսինքն մեքենան կթեթևանա։ Իհարկե։ Լավ, ի՞նչն է խանգարում մեզ ավելի արագ այս գործընթացը անելու։ Իրականում մեր երթուղային ցանցը ստացվել այնպեսի իրավիճակի է ստացվել, երբ որ ամբողջ ցանցը հիմնված է հիմնականում միկրոավտոբուսների ուղևորափոխությունների վրա, դա հիմնականում մեծ ավտոբուսների բացակայությունը բնականաբար։ Նոր երթուղային ցանցը ընդհանրապես տրանսպորտի հայեցակարգը Երևանի համար որ մշակում են, դա անցումն է միկրոավտոբուսների համակարգից երթուղային ցանցից դեպի մեծ ավտոբուսների գերման համակարգ։ Դրա համար մի անգամ էլ այսպեսի ձեռնարկ նախաձեռնեց, չէ՞, հետո դադարեցվեց, ինչի խանգարած է։ Բնականաբար ավտոբուսների ներկրումը դա պահանջում է մեծ ռեսուրսներ, մեծ ներդրումներ, եւ միշտ չէ որ դա անհրաժեշտ քանակի ավտոբուսները մոտավորեցին, կարող եք ճիշտ ասած, ես դրա մասին ինֆորմացիան այդքան չունեմ, երևի տրանսպորտի վարչապետը ավելի մանր մասի մանա, բայց չեմ կարծում, որ դա այդպեսին է, ես ինչ եմ արեմ ասում, քանի որ բոլոր դեպքերում այն երթուղային ցանցը, որ մշակվում է, մենք պետք է ելենք այն իրականությունից, որ կան ներդրողներ եւ նրանք կարող են ներդրում անել այս ցանցի վրա։ Միկրոավտոբուսները, այսինքն այն չէ, որ մենք ունենք ավելի մեծ ուրիշ հնարավորություն, բայց միկրոավտոբուսների գծի տերերը չեն թողնում իրականացնել դա։ Այստեղ տրանսպորտի հասարակական տրանսպորտը ավելի շահեկան է, 5 միկրոավտոբուս ունենալը, քան մի ավտոբուսը, չէ՞։ Դա եթե երթուղային ցանցը, եթե երթուղային ցանցը լինի այնպեսին, որը ավտոբուս ընդհանրապես տրանսպորտի բնագավառում խթանի ներդրումը, ապա ներդրումը ապայման կլինի, քանի որ տրանսպորտը բոլորս ասում ենք, որ լավ բիզնես է, բայց բոլոր դեպքերում միս կոմիսը նշում ենք, որ ավտոբուսի վրա ներդրում չեն կատարում։ Ուրեմն նշանակում է պետք է աշխատել այնպես, որպեսզի այդ երթուղային ցանցը եւ ընդհանրապես ամբողջ տրանսպորտի համակարգը եւ օրենսդրությունը եւ իրավական դաշտը եւ տնտեսական դաշտը խթանի դրան։ Եկեք հասկանանք, ավելի քաղաքակիրթ տեսակը տրանսպորտի ավտոբուսն է դա։ Այո։ Համաձայն եք այս մտքի հետ։ Երբ կանցնենք մենք ավտոբուսների վերջնականապես։ Պարոն Առաքելյանը արդեն նշեց, որ հայացակարգով նախատեսված է պարոն քաղաքապետի հանձնարարականում մշակված է Երևան քաղաքի հայացակարգ եւ դրա հիման վրա երթուղային ցանց է մշակում։ Կարծում եմ այս տարվա ընթացքում անպայման մրցույթները կկազմակերպի եւ այդ մրցույթների արդյունքում միկրոավտոբուսների թիվը կկրճատվի կտրուկ եւ կներկրվի ավտոբուսներ։ Ասեմ ձեզ, այսօրվա այն ընկերությունները, ովքեր այսօր շահագործում են երթուղով։ Ասեմ ձեզ, այսպես որ այսօրվա վիճակով մենք միջկառավարական պայմանավորվածություն կա Հայաստանի Հանրապետության եւ Չինաստանի Կառավարության միջեւ Չինական ավտոբուսներ մեզ տրամադրվելու է մոտավորապես 75 միլիոնի համարժեք, դրան համապատասխան ավտոբուսներ կտրվի, մոտ այդ քանակը կլինի մոտավորապես 150 ավտոբուս միջին տարողության, 6 տարողության, միջին եւ 6 տարողության ավտոբուսներ։ Այսինքն այդ թվականակը մենք սպասում ենք նվիրատվության կարգով Չինաստանի Հանրապետությունից, եւ խնդիրը բարձրացված է այնպես, որ երթուղային ցանցը մշակելուց հետո
երթուղիները կնախընտրվի այնպես, որպեսզի ավելի նպատակահարմար լինի ավտոբուսներով սպասարկել, որպեսզի վնասով չաշխատեն ավտոբուսները եւ տնտեսավոր սուբյեկտների արջև խնդիր կդրվի, որպեսզի անպայման ներգրեն ավտոբուսներ։ Եվ նաև ներողություն, առաջարկություն կա այն տնտեսավոր սուբյեկտները, որոնք չեն ներգրի ավտոբուսներ, կլինեն ներդրողներ, որոնք կներգրեն ավտոբուսներ եւ մենք այդ երթուղիները անպայման միանշանակ, դարձնում ենք ավտոբուսային երթուղի։ Նա կզրկվի իր արտոնագրից, կգա ուրիշ։ Եթե չի կարող ինքը բերել այդ ավտոբուսը, արո։ Նոր երթուղային, հա, ասեք։ Նոր երթուղային ցանցը չի նախատեսում հնի որևէ ցանցի գոյություն։ Այսինքն դա նոր երթուղային ցանցը նոր կառուցվածքով նկատի ունենալով քաղաքի զարգացումը եւ հասարակական տրանսպորտի ամբողջ հայեցակարգը, որ նախատեսում է նաեւ հետագայում եստական տոմսային համակարգ եւ այլն, ամեն ինչ ներդնել։ Դրա համար այսօրվա գոյություն ունեցող երթուղային ցանցը կարիք ունի արմատական վերակառուցման։ Պարոն Արաքելյան, եւ մեր ժամանակ, քանի որ շատ կարճ է, բերեք գերխնդրիը չմոռանանք երբեք։ Տեղի ունեցել ողբերգություն եւ ձեր աշխատանքը պիտի ծառայի նրան, որպեսզի հնարավորինս շատ խուսափել այդպիսի այս կարգի։ Բայց քանի դեռ այդ գազելները, երթուղայինները, ել չեմ ասում այն հնամաշ ավտոմեքենաները, որոնք դեռ կան երթուղ Ռաֆ Մագնիշի Երևանի արտադրության մեկ հանդիպում է, տեսնում եք, չէ՞ դա։ Հիմա ես հարցս հենց դրան է առնչում։ Ո՞վ է թույլատրում այդ մեքենաներին երթուղի մտնել։ Այսինքն տեխնիկական պատասխանատուն ո՞վ է։ Ուրեմն ավտոմեքենաների անսարքության տեխնիկական պատասխանատուն տվյալ երթուղին սպասարկող կազմակերպությունն է, պատասխանատվությունը։ Ասեմ ձեզ, որ երթուղիները սպասարկող կազմակերպությունների շարժակազմը տարեկան երկու անգամ տեղ զննում է անցկացվում եւ մեքենաների տեխնիկական վիճակին նաեւ վերահսկումը կատարում է Երևանի քաղաքապետարանի Երևան տրանսպորտային դրական ընկերության միջոցով եւ անմիջապես տրանսպորտի վարչության հսկողության տակ։ Շատ տեղ, ճիշտ տեղ է, դուք հիմա մոնիտորինգ եք իրականացնում։ Այո։ Դա ձեր ուշադրության կենտրոնում է, թե ինչ մեքենա է պատտվում Երևանը։ Այո։ Դա նույնպես մտնում է մոնիտորինգի մեջ։ Այո։ Այսինքն արդյունքները ամփոփելիս կլինի հրահանգ դուրս բերել երթուղուց այն մեքենաները, որոնք վտանգավոր են եւ կարող են այսպիսի ողբերգության պատճառ դառնալ։ Ասեմ ձեզ, որ արդյունքները, երբ որ մենք ամփոփել ենք, մենք իրոք արձանագրել ենք այն փաստերը, որ կան արդեն բարոյապես մաշված շարժակազմ, որը տարիներ շարունակ շահագործվել է եւ մոտ 2 տարի արդեն լրացել է այն մրցույթային ժամկետից, որոնց իրենց իրավունք էր վերապահված սպասարկելու այդ երթուղիները։ Քանի որ այս ընթացքում փոփոխություններ է եղել քաղաքապետերի եւ երթուղային ցանցը նախապատրաստված չի եղել, այդիսկ պատճառով ձգձգվել է։ Այսօր այդիսկ հարցի շուրջ ավելի խիստ հարցադրում է կատարված արագ մշակել երթուղային ցանց, որի հիման վրա կազմակերպել մրցույթներ, միկրոավտոբուսների փոխարեն ներգրել ավտոբուսներ եւ ասեմ ձեզ, որ մրցույթների ընթացքում ամբողջությամբ այդ երազ Ռաֆ Մագնիշի ավտոմեքենաները բացարձակապես դուրս են գալու եւ նաեւ մինչեւ 1998 թվականի արտադրության գազել Մագնիշի կամ Մերսեդես Մագնիշի ավտոմեքենաները չեն լինի երթուղային ցանցումից։ Ավարտում ենք։ Դուք հիշում եք քաղաքապետի հրահանգը օգտվել երթուղային տրանսպորտից, որպեսզի ինքները տեսնեք, թե երթուղայիններով կարելի է տեղափոխվել Երևան։ Հրահանգը եղել է եւ մենք հաճախակի, ինչպես մեքենաներով ենք երթևեկում, այնպես էլ մենք կանգառներում կանգնած ստուգում ենք այսօր հենց։ Իսկ ինքները դստում են Սարդյանի հետ այսօր էլ երեկել մենք միասին օպերայի այդ հատվածում, Ֆրանսիայի այդ հրապարակում կանգնել ստուգում ենք այդ կուտակումները։ Իրոք թերություններ կա, մենք գրառել ենք, համապատասխան միջոցներ ձեռնարկելու ենք առաջիկայում այդ կուտակումները, այն օպերայի կրուկը, որ բարեկամությունն է բարձանում։ Եվ ընդհանրապես կուտակումների վայրերն ենք հիմնականում ուշադրության կենտրոնը պահում պետավտոստյան հետ, որպեսզի կարողանանք այդ պիկ ժամերին բեռնաթափել։ Եթե դուք գտաք ես ասեմ։ Իսկ ինքներդ նստել եք հետ։ Ես անձամբ հաճախակի եմ նստել, որտեղ մինչև վարչության պետ աշխատել եմ ձեռնարկության տնորեն եւ իմ երթուղիների մեծ անհարմարություններ կրած կլինեք երթուղային նստելիս։ Կարծածքի առումով։ Դե երթուղային ինքը։ Ասեմ ձեզ, երբեմն այո, երբ որ ծանրաբեռնված է ավտոմեքենան ուղևորներով, այո։ Բայց այդ հրահանգի օրերին ես երթևեկել եմ երկու տրանսպորտային միջոցով, առավոտյան աշխատանքի եմ եկել համար 33 ավտոբուսով,
Իսկ օրվա ընթացքում դուրս եմ եկել, երթևեկել եմ համար 45 միկրոավտոբուսով։ Լավ։ Ավարտում ենք։ Բերեք հասկանանք առաջիկա որ ժամանակահատվածում մենք ինչ որ նոր պատկեր կունենանք մայրաքաղաքում։ Կարող ենք այդպեսի բան ասել։ Ես մի բան ավելացնեմ, օրինակ երևի դուք էլ նկատած կլինեք, պարոն Մնացականյան, որ մեր կանգառներում արդեն շատ լավ բաներ ենք տրանսպորտի վարչության կողմից, որ գոտիները առանձնացրել են կանգառը։ Մնում է կիրառել է դա։ Այո, այո, կլինի դրա, ուզում եմ ասեմ, բարեփոխումները սկսված է տրանսպորտի բնակավարում։ Երևի եւ եթե ուշադրություն դարձնեք, մենք ուզում ենք, որ մեքենաները այդպես խայտաբղի ձևով կանգնում։ Մասնավոր խոչընդոտները չեն խանգարի ձեզ ձեր գործանելուն, չէ՞։ Ոչ, որտեվ քաղաքապետարանի եւ անձամբ քաղաքապետի կողմից պահանջները շատ խիստ են եւ կտրուկ եւ վճռական։ Լավ։ Այնպես որ չէ, ես չեմ տեսնում դա։ Մասնավոր խոչընդոտների հետ կապված իհարկե, քանի որ բոլոր դեպքերում նոր երթուղային ցածը պահանջում են մեծ ներդրումներ, բանակցությունը վարում նաև եվրոպական բանկեր հետ, որ ցածր տոկոսով ցանկացողներին, ովքեր տրանսպորտի ոլորտում բիզնես կդնեն, կարողանան վարկեր վերցնել։ Դրա համար պետք է համապատասխան ցանց ունենալ, ցույց տալ, որ այդ ցանցը իրականում աշխատող է եւ եկամտաբեր, որպեսզի կարողանանք դա դրանից օգտվել։ Շնորհակալություն այսօր մեր հրավերը ընդունելու համար։ Այսպեսին էր հեռանկարը այսօր, որին մասնակցում էին Երևանի տրանսպորտի վարչության պետ Հենդրիկ Նավասարդյանը, Երևանի քաղաքապետի խորհրդական Ալբերտ Գևորգյանը և խորհրդական Արտաշես Արաքելյանը։ Աջակցություն։